Հաղորդման այս հատվածում զրուցելու ենք հենակետվելուցական կենտրոնի ղեկավար, պատիվում եմ դաշինքի ներկայացուցիչ քաղաքագետ Տիգրան Աբրահամյանի հետ։ Բարելույս։ Այսօր առավոտյան դուք մի գրառում տեղադրեցիք երեկվա և նախորդ օրվա իրադարձությունների մասին, մասնավորապես այն տեսարանի, որը տարածվել էր սկզբից լուսանկարներով, իսկ հետո արդեն տեսանյութով, խոսքը դիահերձարաններում պահվող դիերի մասին է, և անդրադարձել էիք պաշտպանական գերատեսչության լռությանը, ասելով, որ սա քար անպատիվ լռություն է, որը ձեզ զարմացնում է, որովհետև այո, առողջապահության նախարարությունը ինչ որ արձագանք տվեց, բայց զինվորականները, ռազմական ոլորտի ներկայացուցիչները, որևէ կերպ չանդրադարձան։ Ինչ արձագանք էիք դուք սպասում նրանցից, որը կարելի էր անվանել պատվարժան արձագանք։ Գիտեք, այս ընթացքում այնքան բան է եկել մեր գլխով անցել, մեր զինված ուժերի հետ կապված ով ինչ ուզել եկել արել է, և ներքին թուրքերը, և դրսի թուրքերը, ու այս իրավիճակում այնքան զարմանալի է, որ դեռևս տարիներ առաջ մեր համար պատվարժան թվացող շատերը այսօր հայտնվել են այդ խղճուկ դերում, կախված պաշտոնից, արտոնություններից, չգիտեմ էլ ինչից, որովհետև այս իրավիճակում որևէ հրամանատար զինված ուժերի գլխավոր շտաբի պետի կարգավիճակում, պաշտպանության նախարարի կարգավիճակում, այլևս չպետք է ապրեր։ Ես անդրադարձել էի նաև պատերազմի ժամանակ մեր պաշտպանության նախարարին, զինված ուժերի գլխավոր շտաբի պետին։ Վերջապես այդ մարդիկ ձեր հրամանով էին գնացել և հայտնվել ռազմաճակատում այս կամ այն ուղղություններով։ Դուք ինչպես այդ ժամանակ, այնպես էլ այսօր պատասխանատվություն եք կրում այդ մարդկանց և այդ մարդկանց ընտանիքների համար։ Եվ ես չեմ հասկանում, թե ես ինչ համատարած պատվազրկություն է տեղ ունենում այս մարդկանց հետ։ Պատիվ, արժանապատվություն, համազգեստի, ուսադիների գինն այլևս կորցված է այս երկրում։ Եվ ես շատ ցավով եմ դրա մասին խոսում։ Ես համա տարբեր օղակներում, դասակի հրամանատարի, զորամասի հրամանատար, կորպուսի հրամանատարական կած, ճանաչում եմ բազմաթիվ սպաների, ում այս ծառայության ընթացքում վերջին 10-15 տարիների ընթացքում ճանաչել եմ, և միշտ էլ այսօր էլ այն ժամանակ էլ ասել եմ, որ պատիվ ունեմ ձեզ ճանաչելու կամ ձեր հետ շփվելու։ Բայց այն մարդիկ, ովքեր այսօր կանգնած են բանակի գլխին, պաշտպանության նախարարություն կամ գլխավոր շտաբում, այդ մարդիկ ուղղակի բարոյապես ապրելու իրավունք չունեն։ Այն ինչ մենք տեսել ենք, սա այս փուլի դրվագն էր, բայց մենք տեսել ենք մեր բանակը բարելքելու, բարոյազրկելու, կազմականդելու այս գործընթացը վերջին 3 տարվա ընթացքում բազմաթիվ այլ դրվագներ, այո, տարբեր դրվագներով, տարբեր փուլերով, շատերը չեն դիմացել, շատերը դուրս են եկել, շատերը այս պահին դուրս չեն գալիս, որովհետև այս պահին էլ մեր զինված ուժերը սամանի ճակատի տարբեր ուղություններով բավականին ծանր խնդիր է լուծում, ու ցավով եմ ասում, որ այս իրավիճակի, այս փուլի որոշակի հանգուցալուծումից հետո էլ շատերը թողնել են ուղղակի դուրս են գալու։ Եվ հենց այսօր մեր նպատակն է արագ գալ և կանխել այս գահավիժումը, ոչ միայն զինված ուժերում, այլ ողջ երկրում։ Ուղղակի մենք պետք է հասկանանք, որ հատկապես վերջին 3 տասնամյակում զինված ուժերը եղել են մեր պետության ողնաշարը, և այս տեսանկյունից այս գործընթացները ավտոմատ կերպով ցավոք նաև արագ գահավիժում են ապահովում մեր պետության համար։ Եվ մեր առաջնային խնդիրը պետք է լինի ցանկացած պարագայում այսօր վաղը 5 տարի հետո 10 տարի հետո բարձր պահելու սպայի զինվորականի պատիվը, դա վերաբերում է սոցիալական ապահովությունից վերջացրած նրա հետ կապված մարտական խնդրի լուծման համար կամ դրա ուղղությամբ ուղված քայլերի իրականացումը, որպեսզի մենք այլևս այս իրավիճակին ունեցել ենք, երբեք էլ չունենանք։ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը երեկ հանդիպելով Մասիսում համագիրների հետ անդրադարձել է այդ խնդրին, ցավով է խոսել դրա մասին, բայց խոսքս միայն դրա մասին չէ, արձագանքի մասին չէ, այլ անելիքների մասին, դեպի ապագա միտված մտքերի։ Մենք հիշում ենք, որ նախագահ Սերժ Սարգսյանը եղել է պաշտպանության նախարար։
Այսինքն շատ լավ է պատկերացնում թե ներքին կառուցվածքը, թե անելիքները, թե օրինակ խնդիրների շտկման ուղիները, լուծման միջոցները, բացի դրանից հանրապետական կուսակցության ներկայացուցիչ պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանը, այսինքն պատիվ ունեմ դաշինքում կարծես կուտակված են այն պրոֆեսիոնալները, մասնագետները, նաև դուք, որ աշխատել եք երկար տարիներ հենց անվտանգության ոլորտում, անվտանգության հարցերով խորհրդական եք եղել Արցախի նահանգի։ Դուք ունեք հստակ պատկերացում թե խնդիրների, թե դրանց լուծման ուղիների և գործիքակազմի։ Որքան ժամանակ է անհրաժեշտ ըստ ձեզ, որպեսզի մենք կարողանանք նորից տեսնել ոչ թե ծնկած բանակ, այլ վերականգնված և հնարավոր է նաև ուժեղ։ Գիտեք, տարբեր ժամանակային կտրվածքով կարելի է սահմանել, թե ինչ խնդիրներ կարելի է առաջնահերթ լուծել։ Կան բայց հրատապություն լուծող հարցեր, ենթադրող հարցեր, և ամենաառաջինը պետք է սկսել այդտեղից։ Դա առաջինը բանակի ոգու վերականգնում է, այս բարոյական համատարածության ծրումն է, զինվորականին վստահության ներշնչումն է և ընդհանուր գաղափարական դաշտի ապահովումն է։ Այն ինչի մասին ես խոսում եմ, մենք դա ունեցել ենք, մենք դա զրոյից չենք սկսելու, այսօր էլ զինված ուժերում մենք ունենք սպաներ, որոնք ոչ միայն բանակի հիմնադրման, ստեղծման, առուսման հիմքում են եղել, դրա կայացման գործում ունեցած մեծ ներդրում ունեցող մարդիկ են եղել։ Նրանք այսօր էլ կան, կամ եթե նույնիսկ պայեստազորում են, ապա համոզված են, որ այդ մարդիկ գալու են և կպնելու են ընդհանուր գործին։ Մենք սահմանից սկսած, վերջացրած կանադրություններից, զինվորական կանադրություններից մենք այսօր կարգավորման խնդիրներ ունենք։ Եվ դուք պատրաստ եք այդ ամենը շատ կարճամկետում իրականացնել։ Մենք գիտեք, մենք 2016-ի մարտական գործողությունը ճիշտ է ծավալով այնպես ինչ էին, ինչպես մենք 2020-ին ունեցանք, բայց հետպատերազմական փուլում մենք ունենք խնդիրներ, սահմանի վերափոխումներ, նոր իրողությունով պայմանավորված խնդիրներ, զոհեր, որոնց ընտանիքների ամենատարբեր հարցերում պետք է սատարել, նրանց կողքին կանգնել, աջակցել, և մենք սրա միջով անցել ենք, 5 տարի անցել ենք, դա մետր առ մետր, դիրք առ դիրք, զորամաս առ զորամաս, ընտանիք առ ընտանիք աշխատանքն է, որ իրականացվել է և կարճ ժամանակում մեզ տվող հարցերի լուծումներ են տրվել։ Ես համոզված եմ, որ այդ աշխատանքը դուք կատարելու եք ոչ թե ընտրություններից հետո, այլ արդեն իսկ սկսվել է այդ աշխատանքը, կա անգամ իմ մոտ պատկերացում, որ ոլորտային հանձնաժողովներ կան արդեն, որոնք արդեն իսկ քննարկում են արկա իրավիճակը և փորձում են արդեն իսկ ունենալ որոշակի նախադրյալներ այդ խնդիրների լուծման, չէ՞ որ կան ծրագրային դրույթներ արդեն, կա ծրագիր, որը պիտի ներկայացվի ընտրողներին, և անվտանգության բլոկը մեծ տեղ է դրան զբաղեցնում, և դուք արդեն իսկ նախանշել եք ձեր ծրագրային դրույթներում այն կետերը, որոնցով պիտի առաջարժվեք։ Ես ենթադրում եմ, որ համակիրների հետ հանդիպան ժամանակ հիմնականում ընտրողները անվտանգության հարցերն են առաջ քաշում որպես առաջնային, էլ ինչ խնդիրներին հիմնականում բախվում ընտրողները, երբ որ դուք հանդիպում եք տարբեր մարզերում մարդկանց հետ, որոնք են հիմնական խնդիրները, որ առաջ են քաշում, և արդյոք օրինակ ընտրազանգվածը ծրագրային դրույթներից հարցեր է տալիս, մարդկանց հետաքրքրում է, թե ինչպես եք օրինակ պատրաստվում լուծել այդ խնդիրները, առարկայական հարցեր տալիս են, թե հակառակ ուղղությամբ է տեղի ունենում, դուք եք ներկայացնում այդ առարկայական դրույթները և սկսում քննարկում։ Գիտեք, երկրում կարծես թե կոնսենսուս է ձևավորել առ այն, որ երկիրը շատ վատ վիճակում է, տեղ-տեղ ծանր վիճակում, տեղ-տեղ անմխիթար թվացող որոշակի դեպքերում նույնիսկ թվում է, որ այլևս վերականգնել հնարավոր չէ։ Իհարկե, ամեն ինչի հիմքում հատկապես այս օրերին անվտանգությունն է, և առաջիկա մի քանի տասնամյակում էլ նվազագույնը անվտանգության հարցը շարունակելու մնալ Հայաստանի և Արցախի
թիմեք օրակարգային հարցը։ Դա կներեք ես ձեզ ընդհատեմ, դա ամենակարևոր հարցն է, որ թերևս այդ հարցը տալու ենք բոլոր կուսակցություններին, որոնք պատրաստվում են եւ դաշինքներին մասնակցել ընտրությունների։ Ինչպես է տեսնում պատիվում ում դաշինքը արցախյան հարցի լուծումը, որովհետեւ մենք տեսնում ենք այն սպառնալիքը, որ կախված է մեզ վրա, եթե դեմարկացիան եւ դելիմիտացիան տեղի ունենան եւ եթե ստորագրվի այդ պայմանագիրը Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ, մենք գիտակցում ենք, որ Արցախը ընդմիշտ կորցնելու ենք, որովհետեւ Արցախը մնալու է Ադրբեջանի կազմում։ Ձեր դաշինքը ինչպես է պատկերացնում այդ խնդրի լուծումը, հնարավոր է արդյոք համարում օրինակ չստորագրել այդ պայմանագիրը, չկորցնել առհավետ Արցախը։ Տեսեք, այստեղ երկու խնդիր կա։ Առաջինը թե ով է բանակցողը, որովհետև վատ բանակցողի կամ գիտակցված երկիրը տապալման տանողի պարագայում ինչ փաստաթուղթ է լինի, դա երաշխավորված պարտություն է մեր համար։ Եվ երկրորդը, թե ինչ տրամաբանության մեջ է քննարկվում, ինչ շղթայի մեջ է քննարկվում, առանձին էլեմենտները անջատ եւ այլն եւ այլն։ Կոպիտ ասած փաթեթային, թե փուլային։ Հիմա այն հարցերը, ինչ որ քննարկվում է Հայաստանի Հանրապետության սահմանի հետ կապված, դրանք պետք է դիտարկել մեկ հարթության մեջ Արցախի շուրջ տեղ ունեցող գործընթացի։ Այսինքն չի կարելի տարանջատել։ Իհարկե չի կարելի։ Երկրորդը, մեր համար կարևորագույնը դա նախքին ֆորմատի, մինչև 2018-ին, նույնիսկ մինչև պատերազմական գործողությունների ֆորմատի վերադարձն է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների մանդատի ներքո, ինչպես նաև հայտնի երեք սկզբունքների եւ էլեմենտների շուրջ։ Այսինքն գործընթացը պետք է վերադարձնել այնտեղ նվազագույնը, որտեղ մենք կանգնել ենք եւ որտեղից գործող իշխանությունը հայտարարեցին, թե մենք սկսում ենք սեփական կետից, որ բայց որքանով է դա հնարավոր, չէ՞ որ մենք զգալի հետընթաց ենք ապրել այդ ուղությամբ, մենք կորցրել ենք մեր բոլոր առավելությունները, մեր դիվանագիտական դիրքային տեղակայումները։ Բնական է, գիտեք, մենք շատ բան ենք կորցրել։ Մենք մարդիկ ենք կորցրել, ընկերներ ենք կորցրել, մենք զորք ենք կորցրել, զինված ուժեր ենք կորցրել, պարզապես մեր շրջապատի մարդկանց ենք կորցրել։ Այս իրավիճակում բնական է, այդ ամենը պետք է հաշվի առնել, բայց պետք է սկսել, որովհետև յուրաքանչյուր անգամ, երբ որ մենք խոսենք այն մասին, որ մենք շատ երկար ենք արդեն անդունդը գլորվել, դա մեզ ուղղակի տանելու է ոչնչության։ Մենք պետք է վերցնենք մեր աշխատանքի հիմնական կետը եւ շարժենք առաջ, նախ կանգնեցնենք այս գավիժման ընթացքը, բերենք երկիրը կայունացման փուլ, ապա գնանք դեպի զարգացում։ Իր ամեն մեկ իր ուղղությունով, տնտեսությունը իր ուղղությամբ, անվտանգությունը իր ուղղությամբ, մնացած բոլոր ուղղությունը իր ոլորտները իրենց ուղղություններով։ Եվ այսօր Արցախի հարցը, որը այս իշխանությունները վաղուց գլորել են դեպի անհայտություն եւ վաղուց փակել են Արցախի հետը, պետք է կրկին վերաբացել, որտեղ այնտեղ ապրում են մեր հայրենակիցները, Արցախը որևէ կարգավիճակով դժվար է պատկերացնել Ադրբեջանի եւ անհնար է դա պատկերացնել որևէ կարգավիճակով Ադրբեջանի կազմում, եւ մեր բոլոր քայլերը պետք է հիմնված լինեն առաջին հերթին խաղաղ ճանապարով մեր խնդիրների լուծմանը, գոնե նվազագույն այս փուլում, բայց բնականաբար մեր պետությունը պետք է պատրաստ լինի իրավիճակի զարգացման բոլոր սցենարներին, որովհետեւ մեր արևանները արևելքում կամ արևմուտքում առանձնապես բարեկամաբար չեն տրամադրված մեր նկատմամբ, եւ նրանցից նոր ագրեսիան, նոր սադրանքները բնականաբար սպասելի են։ Բացառված չեն։ Դե վերջինը մենք տեսել ենք 20 օր առաջ, 25 օր առաջ, եւ այս իրավիճակում այն, երբ որ այս իշխող իշխանությունը փորձում է մարդկանց համոզել, որ իրենք խաղաղություն են բերել կամ գործընթացները տանում են խաղաղության ճանապարհով, իրականում դա որևէ ձևով առանձնություն չունի իրականության հետ։ Այս մարդիկ իրականում ամեն ինչ արել են մեր երկիրը պատրաստ անելու համար։ Այսօր էլ նրանց քայլերը, այդ անարժանապատիվ քայլերը, այն ինչ մենք տեսնում ենք սահմանին, զոհերի, գերեվարվածների, մեր սահմանի խորքը առաջ խաղացում ապավելու այդ տեսանկյունից, այդ արժանապատիվ կյանքը մեզ տանում է նոր պատերազմները։ Եվ դրա համար է նաև շատ կարևոր, որպեսզի այս մարդիկ որքան հնարավոր է շուտ կամ գոնե ընտրական այս գործընթացից հետո այլևս որևէ ձևով մասնակցություն չունենան պետական կառավարման համակարգին կամ որոշումների կայացմանը։ Երեք Մհեր Գրիգորյանը անդրադարձավ իր չպազրույցում լրագրողների հետ զրույցում ձևակերպումներին եւ տերմինաբանությանը, պնդելով, որ միջանցք ասված գոյություն չունի եւ այդ միջանցքը
չի քննարկվում սուվերենության հարց չի լինելու, մենք չենք զիջելու մեր սուվերենությունը, եւ այստեղ ես նկատեցի մանիպուլյացիայի փորձ, որովհետեւ տերմինաբանության քողի ներքո փորձում են թաքցնել իրականությունը։ Եվ ես հիմա խնդրեմ ձեզ մեր հեռուստադիտողների համար պարզ լեզվով բացատրել, թե ինչ է նշանակում Միջանսկ, ինչու ենք մենք դա անվանում, ինչով է դա ուղեկցվում։ Այսինքն, եթե մենք ասում ենք Միջանսկ, ով է ապահովելու դրա անվտանգությունը, ուղեկցողները ովքեր են լինելու, արդյոք եթե դա տարանցում է ուղակի, այլ ոչ թե Միջանսկ, ունենալու ենք մենք օրինակ հարկային հատկացումներ, բյուջե չէ, որ եթե տարանցում է անցկացվում, որևէ մեկ երկիրը, հա, որևէ ձևով, ես կխնդրեմ թվարկել այն բոլոր կետերը, որոնք համապատասխանում են Միջանսկ ձևակերպմանը, եւ եթե դա Միջանսկ չէ, ապա ինչ պիտի լինի, որպեսզի մեր հեռուստադիտողները հետագայում հետևելով տեղեկատվական հոսքերին ինքնուրույն հասկանան, հիմա սա Միջանսկ է, թե Միջանսկ չէ։ Տեսեք, արեք սկսենք նրանից, որ այն օրվանից, երբ որ Մհեր Գրիգորյանը փոխվարչապետի պաշտոնը զբաղեցնող հայտարարեց, որ գիտեք, այս ինչ բանը Նիկոլ Փաշինյանն է ասում, չեք հավատում, այդ օրվանից հետո իմ համար Մհեր Գրիգորյան անձ այլևս գոյություն չունի։ Որովհետև նրան որոշակի ժամանակահատված որպես տեխնոկրատ, որպես մասնակետ բան են ընդունել, անկուսակցական մարդ, որը գնացել է ֆինանսական դաշտը ապահովելու, բայց այն պահից, երբ որ ինքը դարձավ Նիկոլ Փաշինյան, Նիկոլ Փաշինյանի նեղ թիմային անդամ, ինքը իմ համար այլևս գոյություն չունի։ Եվ նրա խոսքում մանիպուլյացիաները բազմաթիվ են։ Հիմա եթե շատ պարզ խոսենք մեր հանրության հետ, ո՞րն է խնդիրը։ Եթե կա զուտ ճանապարհի հարց, դա ենթադրում է, ցանկանում է Ադրբեջանը ապա շրջափակման շրջանակներում ապահովել օրինակ իր բեռների տեղափոխությունը այս մի հատվածից մի հատված։ Կա օրինակ Երասխի հատվածը, որտեղով Նախիջևանով անցնում է Երկաթգիցը, գալիս է Երևանով, գնում է Իջևանով, դուրս է գալիս Ղազախ։ Եթե բեռնափոխադրումը կազմակերպվում է այդ ձևով, այսինքն դասական իմաստով, որտեղ ապահոված է նաև այդ մաքսային ռեժիմները, անվտանգային համակարգի ռեժիմները, դա այն է, ինչը համարագրված է օրինակ նոյեմբերի 9-ի հայտի երակում հայտարարության մեջ։ Ադրբեջանի Թուրքիան իրենց համար փորձում են ուղղակի նոր ճանապարհներ բացել, որի վերահսկողությունը որևէ ձևով չի կարող ունենալ Հայաստանի Հանրապետության վրա։ Այսինքն, թե ինչ է այնտեղով տեղափոխվելու, ինչ է գնալու գալու, ինչ շարժի, ռազմական նշանակությամբ բեռներ են տեղափոխվելու, մաքսանենք ապրանքներ են տեղափոխվել եւ այլն, Հայաստանի Հանրապետությունը Միջանսկի պարագայում որևէ վերահսկողություն չունենալու այդ հատվածի վրա։ Այսինքն, չեն լինելու մաքսային կետեր, չի լինելու ճանապարհի վերահսկողություն Հայաստանի Հանրապետության կողմից, չի լինելու մաքսային հատկացումներ բյուջե, այսինքն, սա ոչ թե տարանցում է, այլ բարի բուն իմաստով սուվերենության կորուստով միջանցք։ Դե որտեղ դու քո տարածքում չունես դրա վերահսկողությունը, ինքնին արդեն խոսում է բազմաթիվ սպառանլիքների մասին։ Հենց Ադրբեջանի Թուրքիայի նպատակն է ունենալ կոմունիկացիաներ Հայաստանի տարածքում նվազագույնը ոչ Հայաստանի վերահսկողության ներքո։ Ինքը ասում է, օրինակ, գիտեք, արեք հանձնենք Ռուսաստանի Դաշնությանը, արեք հանձնենք, չգիտեմ, 4-րդ, 5-րդ եւ այլն եւ այլն։ Բայց խնդիրը այն է, որ Հայաստանին ամեն կերպով գործընթացից դուրս են վերում։ Եվ վերահսկողությունը այդ բոլոր ոլորտային առումներով, որը տեղ ունենում դասական իմաստով սամանային այդ շարժերի ժամանակ, Հայաստանի վրայից ամբողջությամբ վերցվում է։ Եվ ամենակարևոր հանգամանքը, երակում հայտարարության մեջ Միջանսկ հասկացողությունը, որքան էլ անողակի փորձ է արվել, այսպես ասել, ներկայացնել, Միջանսկ բառը բառացիկ չկար այնտեղ, բայց Ադրբեջանը Թուրքիան օգտվելով Հայաստանի իշխանությունների այս պահվածքից, այս ոչ արժանապատիվ պահվածքից ամեն ինչ փորձում են բերել, բարդել, անել, այդ ճանապարհին իրանք անարգել սամանի միանգամից տարբեր ուղություններով մուտք գործեցին մեր սաման, իրենց համար լրացուցիչ լծակների ճնշման հնարավորություններ ստեղծեցին, հիմա էլ բերել են, պարտադրում են նոր կորուստներ, որը մի ձևով կարա Միջանսկի ձևով լինի, իրանց խաղի կանոններով դեմարկացիա կամ դելիմիտացիայի ձևով կլինի, դեռ չեմ խոսում Արցախի մասին, նրանք Արցախի օրակարգը լրիվ հանել են, այսօր նրանք շարժում են իրենց օրակարգով եւ հենց նպատակներից մեկը դա է եղել։ Այսինքն, Ադրբեջանը իր հնարավորությունները եւ այս իշխանությունների հետ գիտությունը, անգործությունը, հանցավոր անգործությունը, չեմ խոսում շատ դեպքերում գիտակցված այդ պասիվությունը օգտագործելով այսօր մեզ բերել են
փակուղի են մտցրել։ Փաստացի ասում է, որ Հայաստանը այլևս ոչ թե հանրապետություն է, այլ տարածք, աշխարհագրական կետ, որի գլխի վրայով, ոտի տակ գցելով, կարող է օգտագործել Ադրբեջանը, Թուրքիան, ելով ասես, եւ եւս մի հարց, իմ վերջին հարցը։ Ապակա վտանգների մասին։ Եթե այսօր Հայաստանը վերածվում է մի տարածքի, որը կարելի է փրթել սեփական շահերի, արդյոք մենք վտանգ չունենք, որ վաղը մյուս օրը, օրինակ, այլ պետություն է, օրինակ Վրաստանը, չի փոքի ինչ-որ մի տարածք իր համար, չէ՞ որ դա հնարավոր է։ Արդեն նրանք տեսնում են, որ հնարավոր է։ Գիտեք, մենք մեր երկիրը այնպես իրավիճակի ենք վերել հասցրել, որ ցանկացած խմբավորման համար կարելի ահաբեկչական կլինի, կլինի որպես միջազգային իրավունքի սուբյեկտ կամ մեկ այլ միավորում։ Հայաստանը փաստացի դարձել է պոլիգոն, ու հենց այս իշխանությունը նաև հրահարմամբ, նաև ռեգիոնալ բախումների ազդեցության պայքարներ տեղափոխվել Հայաստան, աշխարհակահական տարբեր կենտրոնների բախումն է մեր տարածք տեղափոխվել։ Եվ ես, գիտեք, որոշակի առումով նաև չեմ կարող չհամաձայնվել իմ այն գործընկերների հետ, փորձագետների հետ, ովքեր ասում են, որ Հայաստանը Սիրիայի վերածվելու նույնիսկ վտանգ կա։ Այսինքն, եթե մենք չկարողանանք գոնե հունիսի 20-ին կանխել այս իշխանության վերարտադրությունը, ապա մեր երկիրը շատ ավելի վատ սցենարներով է զարգանալու, քան մեր ձորայրկի մեծ թվով երկներ՝ Սիրիան կլինի, Լիբանանը կլինի կամ մեկ այլ երկիր կլինի։ Այս ամենը, այս աղետը պետք է օր առաջ կանխել, այլ տարբերակ ուղղակի չկա։ Խնդրում հիշեցրեք մեր հերոստատիտողներին, որ համարի ներքո եք ձեր դաշինքով ներկայացած։ 6-րդ համարն է պատիվում դաշինքը ներկայացնում, եւ այս տեսանկյունից կարծում եմ մեր թիմում հավաքվել են մարդիկ, ովքեր գիտակցում են իրավիճակի լրջությունը, որևէ մեկը պատրանք չունի, որ գնալու է արտոնյալի կարգավիճակով, գնալու է շոր թեթև կյանքով ապրելու, իրականում այն մարդիկ, ովքեր կասեցնել են այս իշխանության ընթացքը ու վերցնելու են իշխանությունը, ինչ կարգավիճակով կամ ֆորմատով է լինի, գնալու են, մտնելու են ծանր, բաժան, ուտիտակ, որովհետև առաջիկա մի քանի տասնամյակի համար, մեր երկրի համար ծանր սպառանլիկներով, սպառանլիքի տարափով լեցուն այս ժամանակաշրջանը շարունակվելու է, եւ բոլորիս խնդիրը պետք է լինի յուրաքանչյուրս որևէ ֆորմատով, կարգավիճակով, իր մասնագիտական դաշտով մտնելու այս ամենի մեջ եւ յուրաքանչյուրի իր մասով նպաստելու այս աղետը ինչքան հնարավոր է արագ կանխելու ուղղությամբ։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում ենք պատիվումն եմ դաշինքի ներկայացուցիչ Հենակետ վայլոցական կենտրոնի ղեկավար Տիգրան Աբրահամյանի հետ։